Փոքրամասնություն, որ ապրում է և փորձում է մնացածին արթնացնել։ Որ կողմում ենք մենք, մեզանից յուրաքանչյուրը, մեզանից յուրաքանչյուրի ընտրությունն է։ Ուզում ենք ոչինչ չհանգեցնող, ոչ մի խնդիր չլուծող կոմայի մեջ մնալ, կամ մնալ հիասթափանքի դերում, թե ուզում ենք արթնացողի, բարձր գիտակցության փայի դեր ստանձնել։ Մեզանից նրան, որ այս ճակատագրական օրասական պահին արդարացում են գտնում, թե իբր թե բոլորը կոմայի մեջ են, կամ իբր թե հիասթափված են, կամ ովին դավաճանում են մեր հայրենիքին։ Մենք դրա իրավունքը չունենք։ Մենք այստեղ Սփյուռքում իրավունք չունենք նաև այս ժամանակահաշրջանում մարդիկ բարեկամներ բերելու Սփյուռք։ Հայաստանը չպետք է դատարկվի։ Բողոքն ու պայքարը պետք է լինի ոչ թե արտագաղթի տեսքով, այլ երկրի ներսում ռեժիմի դեմ պայքարով։ Այլ ուղի չկա։ Մնացած բոլոր ուղիները դասալքություն, վախկոտություն, անկամություն և դավաճանություն են։ Ինչ կարող ենք անել Սփյուռքում։ Երեք բան։ Հիասթափելով Հայաստանի քաղաքական իրավիճակից ոչինչ չանել։ Երկրորդ։ Հիասթափելով Հայաստանի քաղաքական իրավիճակից անել միայն բարեգործական ծրագրեր, օգնել վիրավոր վետերաններին, անտուն մնացածներին և փախստականներին, կամ այլ քայլեր կատարել։ Երրորդ, հիասթափելով Հայաստանի քաղաքական իրավիճակից, փորձել վերացնել այս հիասթափության աղբյուրը և չանելով վերին երկուսը, կենտրոնանալ միայն քաղաքական իրավիճակը ճշտելու և երկիրը ներսում թշնամուց թշնամուց ազատելու համար։ Միանշանակ երրորդը պիտի անենք։ Եթե անում ենք առաջինը, դավաճանում ենք հայ ժողովրդին և ինքներս մեզ։ Եթե անում ենք երկրորդը, մեր արածը և անելիքը ջուրն ենք նետում, որովհետև արդյունք չի լինելու, քանի դեռ կա այս թշնամական ռեժիմը Երևանում։ Երրորդն անելով, մենք կատարում ենք միակ ճշմարիտ քայլը։ Իսկ որն է այն ուղի, որով կարող ենք երրորդ ճշմարիտ ուղու վրա կանգնել։ Դա այսօր քաղաքական դաշտում առկա միակ իրապես ազգային ու միակ իրապես պայքարող ուժի, ազգային ժողովրդավարական բևեռի կողքին կանգնելն է։ Այդ ուժին անդամագրվելը և այդ ուժին հենց Սփյուռքից նաև կատարելն է։ Եթե շատ կարճ, ապա ինչ է ասում և անում բևեռը։ Բևեռն ասում է, որ ուղիղ 100 տարի ռուսական կայսրությունը լվացել է մեր ուղեղները, մեզ առաջարկելով ընտրություն իր և թուրքերի միջև։ Եվ երբ մենք հասկանալի պատճառներով ընտրել ենք իրեն, հանձնել է մեզ Թուրքիային։ Այսպես, շուրջ 300,000 քառակուսի կիլոմետրից մենք դարձել ենք 30 քառակուսի կիլոմետր, ընդամենը 100 տարի առաջ։ 100 տարի անց մեր արցախյան ազատամարտի ձեռքբերումները Ռուսաստանը զրոյացրեց, մեզ դարձրեց, դարձյալ իջեցնելով շուրջ 30,000 քառակուսի կիլոմետրի։ Նա դա արեց Կովկաս հրավիրելով և թողնելով Թուրքիային և բացահայտորեն պաշտպանելով մեզ կոտորող Ադրբեջանին։ Ուրեմն, Ռուսաստանը և Թուրքիա այլևս ժամանակն է հասկանալ, որ մեկ են։ Այդ դեպքում որն է ուղին։ Այն, ինչ մեզ 100 տարի արգելել են անգամ փորձել, դա ԱՄՆ և Եվրոպայի ուղին է, զարգացած և բարեկամ ու բնական դաշնակիցների ուղին։ Միայն ԱՄՆ-ի հետ բացառիկ դաշնակցությունն է այսօր
ունակ փրկելու Հայաստանին ռուս-թուրքական գործարքի։ Դա արտաքին քաղաքական առումով։ Ներքին քաղաքականով նախ եւ առաջ անհրաժեշտ է ազատվել դավաճանական ռուս-թուրք-ադրբեջանական ռեժիմից, որ իշխում է այսօր Երևանում։ Առանց դա անելու Հայաստանը Թուրքիա է դառնալու։ Դա անհերքելի է եւ անվիճելի։ Այս երկուսի համադրության եւ դրանց արդյունքում երրորդ հանգամանքի իրականացման ազգային անցումային կուսակցության ձևավորման արդյունքում է, որ հնարավոր կլինի կասեցնել երկրի կործանումն ու Հայաստանը ոտքի կանգնեցնել։ Հակառակ պարագայում ձեր եւ մեր բոլորիս ներդրումները Հայաստանում բաժին են հասնելու թուրքերին ու ադրբեջանցիներին։ Իսկ Գլենդելը վերածվելու է Հայաստանի, որովհետեւ մեր հայրենակիցները Հայաստանից ողջ ազգաբնակչությամբ գաղթելու են ու հաստատվելու են այստեղ։ Կան արդյոք Հայաստանում այլ ուժեր, որ փրկության այս կարևորագույն բոլոր քայլերը կարող են անել։ Դա ոչ նախկիններն են, որ կիսում են մեղքի եւ աղետի պատասխանատվություն եւ ոչ էլ բնականաբար ներկաները։ Դա միակ մեկ ուժ է այսօր։ Ազգային ժողովրդական բևեռը, ժողովրդավարական։ Եթե մենք չենք սատարում բևեռին, մենք դավաճանում ենք մեր հայրենիքին։ Մենք մեր հայրենիքին առանց փրկության հույսի ենք թողնում։ Մենք դառնում ենք պասիվ կամ լուր, կամ քնած ականատեսներ մեր հայրենիքի Հայաստանի կործանման։ Ուրեմն, առաջ դեպի փրկության ճանապարհ, դեպի ազգային իշխանության, դեպի ազգային պետության, դեպի ազգային ապագա, դեպի ազգային ժողովրդավարական բևեռ, փրկության բևեռ։ Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այս ամեն ինչի վերլուծականը բխում է նրան, որ այո, առաջին հերթին մենք պետք է ազատվենք գաղութատիրոջից, որը հանդիսանում է Ռուսաստանը։ Այն ինչ որ այսօր կատարվում է, տեսեք, մեր վերջի ցույցի ժամանակ հյուպատոսանի առջև մեկ այլ իրադրություն էր, այդ ժամանակահատվածում շատ արագ իրադարձություններ փոխվեցին, այսինքն խաղի մեջ մտավ ճակերտավոր, այսպես ասենք, Պարսկաստանը։ Եվ մի պահ թվում էր, որ Հայաստանի իշխանությունները պետք է օգտվեին այդ հնարավորությունից, որովհետև եւս մի բնական դաշնակից էինք ձեռք բերում թուրք-ադրբեջանական այդ ընդդիմության մեջ, դիմադրության մեջ։ Սակայն մենք տեսնում ենք հակառակը, որ Հայաստանի իշխանությունները փաստաբան են կանգնել Թուրքիային եւ Ադրբեջանին եւ կրկին անգամ մերժում են այդ մեկնած ձեռքը։ Դրա վառապացույցն է այս ժամանակահատվածում այն բազմաթիվ այցելությունները Մոսկվա, որը կատարեց ազգային ժողովի փոխնախագահ Ալյոնա Սիմոնյանը 20 հոգանոց պատվիրակությամբ, որը աննախադեպ է, երբեք այդպիսի պատվիրակություն Ռուսաստան չի գնացել։ Արտաքին գործերի նախարար Օմեգա Միրզոյանը այցելեց Պարսկաստան, այնտեղից լողոզված հայտարարություններ արեց, բայց եկավ եւ կրկին նա աշխատում է Ռուսաստանի ծիրում։ Այսինքն ինչի մեջ է դա կայանում, որովհետև բոլոր իրենց գործողությունները եւ հայտարարությունները կապված Մինսկի խմբի նախագահների այդ ձևաչափի հետ ընդհանրապես հանգում են այդ հումանիտար հարցերին, այսինքն Մինսկի խմբին վերապահված է միայն եւ միայն հումանիտար հարցերով օգնել Արցախին եւ Հայաստանին։ Սա ռուսական ծրագիրն է եւ Ադրբեջանի, որը Ադրբեջանն է հայտարարել, որ Արցախի հարցը փակված է, Մինսկի խմբի այդ երանախագահությունը գործ չունի այդ հարցում եւ նրանց կրկին վերապահված է նույն ձևաչափով հումանիտար գործողությունը։
Մենք պատերազմի ժամանակ դեռ խոսում էինք, որ Հնդկաստանը պատրաստ է օգնություն ցուցադրել Հայաստանին, ցուցաբերել։ Կրկին այդ ձեռքը մերժվեց եւ այս անգամ հոկտեմբերի 12-ին ամբողջ պատմության մեջ առաջին անգամ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը ժամանելու է Հայաստան, բայց դավաճանաբար Չակուշ բռնող վարչապետ կոչեցյալը այդ օրը մեկնելու է Ցար Պուտինի մոտ։ Ինչ է սա, եթե ոչ դավադրություն։ Ես համոզված եմ, որ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը գալիս է քննարկելու այն ձևաչափը, որը կոչվում է, որի կողմնակիցն է Պարսկաստանը, այսինքն նույն այդ միջանցքի մասին է խոսքը գնում, որը առաջարկվում է Պարսկաստանի կողմից Հայաստանով Վրաստան դեպի Եվրոպա եւ այն ալյանսը, որի մասին մենք միշտ շեշտել ենք, ԱՄՆ, Ֆրանսիա, Հնդկաստան եւ Պարսկաստան, Ռուսաստանը դիմադրում է իրենց միջանցքով, այսինքն Ադրբեջան, Նախիջևան, Թուրքիա դեպի Կասպից ծով։ Եվ այստեղ նորից Հայաստանի իշխանությունները բռնել են երկրորդ տարբերակի կողմը։ Սա մենք անվանում ենք դավաճանական, Չակուշ բռնողը անվանում է սա տնտեսական հաջողությունների ապագա, չգիտեմ ինչու ինչ։ Մեր հանրությունը պետք է կողմնորոշվի եւ հստակ գիտակցի այս քաղաքական խաղերը եւ իրոք բռնի այն ուղին, որը բացատրում է ազգային ժողովրդավարական բևեռը։ Այո, մենք պարտավոր ենք իրենց կողքը կանգնել, որովհետեւ նրանք բացահայտում են այս բոլոր դավաճանական քայլերը։ Եվ այո, նրանց ծրագրի մեջ ամենաառաջինն է ապագաղութացում։ Առանց այդ քայլը կատարելու մենք միշտ էլ լինելու ենք մանրադրամ ռուս-թուրքական ադրբեջանական ալյանսի ձեռքում։ Սա պետք է լինի մեր հիմնական, այսպես ասած, գործողությունը օժանդակել, կանգնել բևեռի կողքը։ Ուղղակի մի քանի փաստ այսօրվա ապիկար իշխանությունների գործողություններից։ Ինչպես գիտեք, այս ամբողջ մեկ տարվա ընթացքում պատերազմից հետո Ադրբեջանը ինտենսիվ զինվում է, զորավարություններ է անցկացնում, ինչը աննախադեպ է, ընդամենը մեկ ամսվա ընթացքում 8 անգամ զորավարություն է կատարել։ Դրա փոխարեն Հայաստանում կրճատվում է բանակը, դրա փոխարեն գունագեղ տոնակատարություններ են կատարվում, այսինքն անմեղսունակի պահվածք է բռնել այսօրվա իշխանությունները։ Վարչապետը իր իմիջը բարձրացնելու համար փոխանակ յուրաքանչյուր գումար, յուրաքանչյուր լումա հատկացնեն մեր բանակը հզորացնելու, հայզանավազքի ինչ-որ մրցույթ է հայտարարում եւ հատկացնում է դրա համար $70,000։ Այն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք սոցցանցերում մեր զինվորների այն խղճուկ վիճակը, որի մեջ նրանք գտնվում են, իրենց պոստերը եւ այլն։ Ավելորդ երևի խոսալ այն բոլոր տարածքները, որը հանձնվում են լռելյալ, առանց ոչ մի կրակոցի, առանց ոչ մի բողոքարկելու։ Եվ այդ ամեն ինչը ներկայացվում է, որ իբր դա եղել է սովետական ժամանակվա քարտեզներով։ Չկա այդպիսի բան։ Հայոց պատմության մեջ ավելի գերագույն ստախոս, ինչպիսին Նիկոլ Փաշինյանն է, մեր ազգը չի տեսել եւ հույսով եմ էլ չի տեսնի։ Սա է պատճառը, որ մենք պահանջում ենք եւ ասում ենք, որ այս ռեժիմը արյունոտ է, նա փոխարինեց Սերժիկի ռեժիմին, բայց ոչ Իվանով չտարբերվեց։ Այո, մենք բոլորս մեզ զգում ենք խափնված։ Եվ դա չպետք է լինի առիթ, որ մենք չկարողանանք նորից ոտքի կանգնել, ամաչենք գանք այստեղ ասելով, որ գիտես 3.5 տարի առաջ մենք Նիկոլ էինք ուզում, բայց հիմա խափնված ենք ամաչում ենք գանք, ոչ, ընդհակառակը, հանուն մեր այդ զոհված 7000 զինվորների, հանուն այրունի, մենք պարտավոր ենք ոտքի կանգնել եւ դուրս շպրտել այս ապիկար իշխանություններին, որոնք բացի նրանից որ չեն ծառայել, նրանց ուշք ու միտքը միայն պարգևավճարներն են։ Եվ այն բարբաջոցները, որ Հայաստանում կոռուպցիան հաղթահարված է, դա լկտի սուտ է։ Կոռուպցիան կհաղթահարվի այն ժամանակ, երբ որ Հայաստանը կանջատվի Ռուսաստանից։
Ռուսաստանն է, որ ամբողջ աշխարհում կոռուպցիայի չարիքն է։ Ամբողջ արևմուտքը Ռուսաստանին մեղադրում է ոչ թե նրա համար, որ նա ունի ատոմային ռումբ կամ ուժեղ բանակ, այլ մեղադրում է հենց այդ կոռուպցիան տարածելով ամբողջ աշխարհում, ինչը եւ գործում է մեր երկրում։ Եվ այս ռեժիմի ամենավառ ափիկար օրինակներից մեկը այն է, որ բոլորդ էլ երևի տեղյակ եք, Բևերի անդամ Վարուժ Ավետիսյանը գտնվելով վատ առողջական վիճակում եւ հնարավորություն չունենալով Հայաստանում ոչ թե ինքը հնարավորություն չունի, այլ Հայաստան այդ հնարավորությունները չունի, այդ բարդ հիվանդության ախտորոշումն անգամ կատարելու, իրեն հարկավոր է Գերմանիայում բուժում անցկացնելու, բայց քանի որ նա գտնվում է դատաիրավական գործընթացի մեջ, այս ռեժիմը թույլ չի տալիս անգամ այն դեպքում, երբ որ մեծանուն մարդիկ մեր մտավորականները երաշխավորանքներ են տալիս իր համար, որ նա դուրս գա արտերկիր բուժվելու եւ կվերադառնա, բայց այս ռեժիմը գործում է նույն ոճով, ինչպես դուք հիշում եք, լուսահոգի Արտուր Սարգսյանը հաց բերողը։ Այս նույն վիճակը ուզում են ստեղծել Վարուժ Ավետիսյանի նկատմամբ։ Սա կարծում եմ անթույլատրելի է։ Ես խնդրեմ այստեղ սեղանի վրա կան ստորագրահավաքի թղթեր, այն մարդիկ, ովքեր չեն ստորագրել այդ երաշխավորագրի տակ, խնդրել մոտիկանալ եւ ձեր ստորագրությունը դնել մեր հերոս Վարուժան Ավետիսյանի Գերմանիա մեկնելու կապակցությամբ։ Դե ընթացքում էլ վերջում կամ ընթացքում սա է իրավիճակը։ Իհարկե մենք կարդանք այդ ամբողջ հայտարարագիրը կապված Վարուժան Ավետիսյանի հետ, բայց սա ուղղակի ես ուղղակի վերեցի ձեզ օրինակ, թե ինչպես ռեժիմը չի տարբերվում նախորդ ռեժիմներից։ Եվ այո, նորից եմ ուզում կրկնել, ամենամեծ սխալը եղել է 3.5 տարի առաջ, որ մենք ոչ թե պետք է մերժենք Սերժիկին, այլ մենք պետք է մերժենք այս 3, այսօր արդեն 4 ռեժիմների։ Մինչև հայազգը այդ քայլը չկատարի, Հայաստանը առաջընթաց չունենա։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, շատ սիրելի հայրենիքներ։ Ես սպիրկահայ եմ, կամքի անգախ պատճառներով ծնած եմ Բեյրութ, Լիբանան, բայց բախտ ունեցած եմ բարձրագույն ուսումնս ստանալու Երևանի Պետական համալսարանի բանասիրական եւ պատմության ֆակուլտետներն ներս։ Հետևաբար ինքս հայաստանցի կնկատեմ նաեւ, բայց այսօր ես պիտի երկու խոսք ասեմ որպես սպիրկահայ։ Հանաստեղծը ասած է, ահա որ փամը այնտեղ կկատարվի մութին մեջ, ես պիտի ասեմ, ահա որ ստորագրություններ պիտի կատարվին այնտեղ, եթե չեն կատարված, մութին մեջ։ Այդքան էլ մութ չէ, քանի որ Քրեմլինի մեջ թե պիտի ունենան ատոմ։ Պատիվ ունենք, ես այս խոսքը սպուղեմ սպիրկահայության 100 տարի մենք օդար երկինքներում տակ ապրեցանք, 100 տարի օդար հողի ջուրը խմեցինք, պիտի համտուրժենք ասիգա, կմեղատրեմ ազգային, քաղաքական, դասական, բոլոր կուսակցություններու ղեկավարները, որոնք ցերնածալ նստած, հերանները կրված, չեն գիտեր, որ անգինները գործված հիմա, փամը չեն ուներ։ Բայց միսոր երբ որ լալու ժամանակը կա, պիտի սկսին մաս փետտել։ Շատ շնորհակալություն, մենք մաս փետտելու պետք չունենք, մենք կուզենք, որ այսօր հոս կա, ըլլակ մեզի հետ, փողոքեք, եթե ազգային կուսակցությունները ղեկավարներ եք, ըլլա տաշնակցական, ըլլա ռանգավար, ըլլա հնչակյան, այսօր հոս պիտի լայք դու։ Ինչ է Հայաստանի հարցերը ցերցել է դակրել։ Սիրելի բարեկամներ, սպիրկահայը քյուրին չէ, բայց ասեմ ցեզի, աբրացել լալով միջին արևելքի մեջ, արաբ քյուրունգալ ժողովրդի քիրգին մեջ, ես օր մի ինգլիսին խորտ չեմ սկացած, մեր հայրենի իշխանությունները ինչու չեն օգտվիր արաբական աշխարհի, ուրեմն մեր հանդեպ ունեցած սերեն եւ հարկանքեն, քացել են ուրիշ տեղեր օգնությունները խնդրեն,
Ինչու մեր պատվիրակները Լիբանանի մեջ, Սուրիայի մեջ, Հորդանանի մեջ, Եգիպտոսի մեջ, Կիպրոսի մեջ, ես նաև Կիպրոսի քաղաքացի եմ, Հունաստանի մեջ պետք աշխատանքը չեն կատարել։ Ինչ է, հրավեր կսպասեն։ Կտադաբարդեմ, որովհետև քնացած են կամ ինչ հաշիվները ելնելով, անգինները նստերեն և ամեն վարյան աչկերնին հարած Քրեմլին կսպասեն թե անդեղեն ինչ հրաման պիտի կա իրենց։